ხარ მანუკ მეორთუ გმეძანა სუკ ფოხეს მერ აშხარა ია ბოლოდ ნერან კოპირ აითქან ერკა ცენტრუ მენასუნ ნერან გგეთნენ ქომეჩ ია ვთუ თვის გპას ვრასტვაც სერე Տոտմության մեջ մարդիկ քո առջև կեղղեն իրենց ցավերը, և դու կլինես նրանց պաշտպանն ու մխիթարողը։ Դու կլինես ապաստարան, որտեղ յուրաքանչյուրը կկարողանա թաքնվել չարից։ Դու նրանց ցույց կտաս այն կատարյալին, ում պետք է ձգտեն, և նրանք կհետևեն քեզ։ Կսխալվեն, վար կընկնեն, բայց ժամանակին նրանց կբարձրացնես։ Արդյունքները կթափեն են աշխարհի համար, որը գործանվում է բռնության և պատերազմների մեջ, բոլոր նրանց համար, ովքեր տարապում և հույսի շող չեն տեսնում, խավարը քեզ կհետապնդի, որպեսի պես կտի հոգիդ։ Ճշմարտության համար քեզ կապեն և մահդ կցանկանան, սակայն մինչև վերջին շունչդ դու կմնաս սիրով և ողորմածությամբ ամեն մեկից կողքին, և դու կհաղթես, քանզի ծնվել ես, որ խավարի մեջ լույս ծագեցնես, և քո մահվան գնով փրկես մեզ մեր մեղքերից, Հիսուս, դու մեր հույսն ես։